Բարև բոլորիդ։ Տերս թող օգնե այսօրվա հիանալի օրը։ Իր ներկայությունով լիքը օրը, իր օգնություններով լիքը օրը։ Ու թող ամեն մեկիս հաստատե ու հիմնե իր կամքի մեջ ու իր կամքի պես։ Այսօր Տերս մի ամ թեմա է Տերս սրտիս, որի հետ կապված կուզենամ կիսվեմ ձեզի հետ, թե ինչքան կարևոր է քայլել սրբության մեջ ու ինչեղ կրնանք սուրբ եղնենք։ Սիրելիներ, Աստվածաշնչի մեջ գրած է սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Հիշեք, Սատանան հանգիստ մուտք ունի օրինական ձևով ձեր կյանքերի մեջ, եթե դուք սուրբ կյանքով չեք ապրի։ Ձեր աղոթքներն էլ զորավոր չեն, ու դուք էլ պաշտպանված չեք, ու Սատանան հանգիստ մուտք կգործե տարբեր ձևերով ձեր կյանքերի մեջ։ Այսօր շատ քրիստոնյաներ կան, շատ աղոթողներ կան, բայց սրբությամբ քայլողներ շատ քիչ կան։ Հիշեք, Սատանան միշտ կվախենա սուրբերի աղոթքներից։ Ժամար մեկ է դու քանոր ծոմ կվերցնես, քանոր աղոթք կենես, եթե դու սրբության մեջ չես քայլե, արդեն իսկ դիք մեղք է Տիրոջ առաջ, ու դու շատ բաց դուր ես Սատանայի համար, որ մտնի քո տունդ, քո կյանքդ։ Ամեն օր խնդրեք Տիրոջից, որպեսզի Տերը ձեզի սրբե ու մաքրե։ Մենք ինքներս ամեն օր այդ մասին որ կխնդրենք։ Ամեն օր մեր խմբակով կաղոթենք, կխնդրենք Տիրոջը, բոլոր եկեղեցիների համար ևս։ Առաջինը մեզի համար, Տերը սրբե ու մաքրե ու հաստատի իր կամքի մեջ։ Կարևոր չէ դու որ եկեղեցին քեզ տաս։ Կարևորն է եթե դու արդյոք Տիրոջ հետևից քեզ տաս։ Կարևոր չէ դու քանի տարվա հավատացյալ ես։ 20, 30, 40 թե 1։ Կարևորն է եթե դու արդյոք Տիրոջ հավանություն ունես։ Արդյոք երկնքից Տերը քեզի կսե, սա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, նրան լսեցեք։ Եթե դու ունես Տիրոջ հավանություն, ուրեմն փառք Աստծուն քեզի համար։ Ձեր բոլոր ցանկությունները խաչը հանեք։ Քրիստոնյա եղնել կնշանակի պարզապես Քրիստոսի օրինակին հետևել, ինչ կկավրեր Քրիստոսը։ Քսեր ես իմ կամքս չեմ անում, այլ իմ հորս կամքը։ Որևէ հարցի մեջ ինքը կամք չուներ ու չէր դրսևորել իր կամքը, որովհետև իրաքի դեր որ իր կամքը մեկն է, պարզապես հոր կամքը կատարելը։ Հիշեք, Աստված հավատարիմ է բոլոր այն մարդկանց, ովքեր որ հավատարիմ են իրան։ Աստված կլսե այն մարդկանց աղոթքները, որոնք որ կլսեն իր ձայնը։ Աստված չի լսե այն մարդկանց աղոթքները, ովքեր որ մեղքերի մեջ են ու չեն ապաշխարե։ Աստվածաշնչյան համարներ բերեմ, ձեզի Տիրոջից բաժնողը ձեր մեղքերն է։ Եսայա 59-ի 1-ն ու 2-ն է կարծեմ, կսե Աստծուագանջը չի ծարած որ ձեզի լսե։ Ոչ է ձերքն է կարճած որ ձեզի օգնել, չէ։ Մեզի կրնա ուղղակի Աստծուց բաժանել մեր մեղքերը։ Առագածի 28:9-ն է, ինչ կանոր քիշեմ, կսե որ իր ականջը կգոցե օրենքը լսելուց նրա աղոթքն անգամ պիղծ է։ Եթե դու Աստծուն չես լսե ու չես հնազանդվի, հիշի որ Աստվածը քեզի չի լսե։ Քո աղոթքդ պիղծ է իր համար, այնպես ինչ որ իջասազն է քեզի համար սսվելի։ Դու կնաս ես բերանով թե Տիրոջը կսիրես, բայց դու Տիրոջ կամքը չկատարես։ Մեկ է երեխեք ջան, մի հատ զգուշացում եմ։ Քիչ առաջ քրերից մեկի հետ կխոսայի, քիչ առաջ չէ, մոտ 1 ժամ առաջ, ինքը կպատմեր ֆինանսական նեղությունների մասին։ Երեխեք ջան, առաջին Աստված աղոթքի ժամանակ ցույց տվեց, որ խնդիր իր մեջ էր։ Եթե ֆինանսական դժվարություններ, նեղություններ ունեք, հիշեք, որ մեն այդ ոլորտի մեջ կթերանաք Տիրոջը հավատարմորեն ծառայել։ Երբեք Աստծունը մի վերցրեք, Աստծունը տվեք Աստծուն։
Եթե դու այս ամիս Աստծունը կուտես, մյուս ամիս պիտի կրկնա պատիգն ու հազարապատիգը վճարես, որովհետև երբ որ դու գողություն կենես, դու դուր կբացես սատանային, սատանան էլ ասատ կրնա մտնի քու կյանքդ ու ինչի համար կուկա գողնալու, թալանելու, կործանելու։ Ու իրականում մեր քուրն էլ նմանատիպ շատ անհաջողություններ հանդիպել, որովհետև ինքը տասանոշտի մեջ հավատարմություն չուներ։ Ու փառք Աստծուն մենք խոսացինք ինքավ աշխարհեց ու հավատարմորեն պիտի Աստծուն տա, հիշեք, կյանքի որևէ ոլորտ պիտի թերի չեղնի։ Աստված չի ուզե 99%-անոց հավատացյալներ, Աստված կուզե 100%-անոց հավատացյալներ։ Ես ամեն մեր թեման կներկայացնեմ, ամեն մեկի կյանքից կվկայեմ այն չափով, ինչ չափով որ Սուրբ Հոգին կառաջնորդե։ Որովհետև այսով եմ որ հանկարծ ինչ որ բան խոսամ, եթե Տերը ինձ չպատվիրե։ Դուք էլ սիրելիներ, միակ բանն որ կրնամսեմ ամեն ինչ երեք Տիրոջից զոհաբերությունը ևս։ Եթե Տերը քեզի կսե զոհաբերե, չի սե զոհաբերե, Աստծուց առաջ մինգի։ Որովհետև շատ անգամներ եմ ձեզ ասել, կարևորը մեր զոհաբերությունը չէ, կարևորը մեր հնազանդությունն է Տիրոջ խոսքին։ Դու կրնաս զոհաբերես, բայց փրկություն չունենաս, որովհետև մեր փրկությունը մենք չենք գնել։ Դու կրնաս զոհաբերես, պարզապես հնազանդությունից ելնելով, որովհետև Տերը քեզի կպատվիրե։ Դու սկամ պիտի զոհաբերես եկեղեցում, այս ինչին պիտի օգնես, այն ինչին պիտի օգնես ու հավատացեք Տերը հավատարիմ է։ Վերջերս ես այցելեցի, վերջերս չէ երեկ, մեր ընտանիքը որտեղ որ շատ մտական կարիք ունեին, ու Տերը ինձ իմ վերջիս գումարները, ինձ ընդամենը 1000 դրամ մնաց, սավ զոհաբերը, ու դուրս արի։ Ես իրականում էլ գումար չէի ունենա, այսօր արդեն ինչ-որ թե վերջի կոպեկներն էր որ ես ծախսեցի ու կսեի Տեր ջան, բայց չէ որ դու մինչև վերջի կոպեկս ինձի համարյա սիր զոհաբերը։ Երեխեք, Աստված հավատարիմ է։ Աստված հավատարիմ է։ Ու իժոք այսօր Տերս իմ կարիքս լցրեց։ Ես մի բան եմ գիտեմ, որ Աստված որ կսե ցանե, մի մտածե թե եկուց ինչ կեղնի, եկուց լավ կեղնի, ու շատ լավ կեղնի, հավատացեք երեխեք ջան։ Ես միշտ զգացել եմ Տիրոջ ներկայությունը, միշտ տեսել եմ, թե Տերս իշքան առատորեն կցանե իմ միջիցս, ու ես իշքան առատորեն կհնձեմ։ Իջոք իմ կողովս, իմ տաշտս միշտ լիքն է եղել, ես միշտ ունեցել եմ հնարավորություն ցանելու։ Անկախ եմ բանից որ շատ պարտքեր, վարկեր եւ այլն կան, բայց ես միշտ կրնամ օրհնեմ ու օրհնության աղբյուր հանդիսանամ շատ շատերին, որովհետև ես միշտ Տիրոջը կհնազանդվեմ ու կհուսամ, ու բոլորիդ էլ կհորդորեմ նույնը անեք, Աստծունը տվեք Աստծուն, որպեսզի ձեր ֆինանսական ոլորտի մեջ ճգնաժամ չապրեք, սրբության մեջ քայլեք, մի եղեք երկար տարիների հավատացյալ, եղեք երկար տարիների մեջ սրբության քայլողներ։ Սրբությունը ամենամեծ զենքն է քրիստոնյայի կյանքում։ Սուրբ եղեք, ինչպես Տերը սուրբ է, սիրելիներ։ Սկանը, ինչ որ կուզենա այսօր Տիրոջով ցեզի հայտնեի, փառք Աստծուն այսօրվա օրվա համար։ Փառք Աստծուն, որ ամեն անգամ մեզի կբարձրացնե։ Դրեք կողքի ձեր նեղությունները, դժվարությունները, թուլությունները ու առաջ նայեք, երբեք չհանձնվեք, սիրելիներ։ Մի բան էլ վկայեմ ու վերջացնենք։ Ամսու 21-ին մամաս մահացավ։ Երեկ էլ իմացա, որ մորկուս է մահացել։ Իմ մամայիս մեծ քուրը, այսինքն քանի մորվա տարբերություն էլի։ Այդ մորկուրից է շատ կսիրեի։ Ներողություն երեկ չէ, առաջի օրն է մահացել, երեկ չէ առաջի օրը։ Այսօր թաղումն է, բայց ես չեմ Տերս աշկելել է, որովհետև իրականում ձեզ էլ եմ իմը դի են տեղեր, որտեղ որ կկոտրվիս։
Ես այսօր ամեն ինչը կողքի դրեցի ու մի բան եմ հաստատ գիտեմ, որ ինչ էլ օրեղնի պետք է առաջ նայենք ու չպետք է հանձնվենք, որովհետև սատանան մռնչող արյուծի պես մանկու կա, թե ում պետք է կուլ տա, ինքը ամեն ինչ կեն է։ Փառք Աստծուն, որ իմ օր կուրսել է մահացը, ես չեմ թխրել հեչ մի բանի համար, ուրեմն Աստված կյանքի տարիներ էր իրան տվել, ու ես միակ բան օրել եմ աղոթել իրան, Աստծո ձեռքերի մեջ եմ հանձնել, որովհետև ինքը Եհովայի վկաների մեջ քեջ տար։ Եթե մինչև այդ Տերը աշխատել է, որովհետև ես Տիրոջից մի հատ խոսք եմ ստացել, որ երբ որ ես բոլորին կաշնացնեի, կսեի առավոտ 6-ին 10 պակաս, արեք մասնակցեք աղոթքի ծառայությանը, Տերս ես խոսքը տվավ, սավ թող ես արթնացնեմ։ Ու մի բան եմ կրնամ սեմ, որ շատ աղոթեք, թողեք Աստված արթնացնեմ։ Ուրիշ է, երբ որ մենք կաշնացնենք մեկս մյուսիս ու կփորձենք մարդկայնորեն ապաշխարության տանենք, ուրիշ է, երբ որ Տերս կարթնացնե։ Արձակումներ շատ կյանեն բոլորիս կյանքերում, սիրելիներ, բայց մենք չպետք է հուսահատվենք, առաջ պետք է նայենք։ Ու Հոբի պատմություն անդադ քիշեցնե ու դվես ընթացք իրականում հարվածի վրա իմ վրես կուկա, բայց ես ներսով ուրախ եմ ու կցնծամ, որովհետև Սուրբ Հոգին երբեք չի մահանա ու իմ մեջս է ու կենտանի իմ մեջս Սուրբ Հոգին, որ անընդհատ աղոթել կուտա ու կզորացնե, կուժովացնե ու ես առաջ կընթանամ Տիրոջով։ Ես չեմ հանձնվի, ես չեմ կոտրվի, չեմ հուսահատվի ցուտեն պատճառով, որովհետև Տերս ինձ հետ է, Տերս իմ կողքս է, Տերս ամեն քայլիս կզորացնե, անընդհատ հետս կխոսա, կուժովացնե ու կբարձրացնե։ Ես ինքան ուրախ եմ, որովհետև իմ կյանքիս ամենամեծ հարստությունը Տերն է, որ իմ կյանքիս մեջ է, ու Սուրբ Հոգին է, որ անընդհատ ներկա է ու անընդհատ ակտիվ կգործե իմ մեջս։ Ինչը կնա մեզի բաժանե Աստծո սիրուց, կսե ոչ տառապանքը, ոչ մահը, ոչ նեղությունը, ոչ դժվարությունները Հռոմեացիս առաջի գլխում։ Իրական մեզի ոչ ոք չի կարող բաժանել Տիրոջ մեծ սիրուց։ Ուրեմն գլուխը սխալցեցի, Հռոմեացիս 8-րդ գլուխն է, 31-ից մինչև 39 խոսքերը պարզապես կրնակ կարտակ։ Աստծո սերը մեծ է ու անսահման, ու մենք որևէ մեկս չենք կրնա հանձնվենք, եթե Տիրոջ սիրո մեջ կբնակվենք։ Ու այնքան երանելի ենք մենք, որ Տերը մեր կողքն է, Տերը մեզի կբարձրացնե, Տերը մեզի կզորացնե, Տերը մեր կյանքերը կլցնե ուրախությունով, ցնծությունով, խաղաղությունով։ Այնքան ուրախ եմ, որ Տերս նաև տեղ է հատկացրել ինձի համար աղոթքի, Աստծո խոսքը խոսալու, հանգստանալու, աշխատելու։ Ու ես մեծ տան մեջ եմ, ու այնքան հանգստություն կվայելեմ ստեղ, այնքան խաղության մեջ Տիրոջս կծառայեմ, ես կզգամ, թե Տերը ինչը իմ կարիքներս կլցնե լիությունով։ Փառք Աստծուն ամեն ինչի համար։ Եթե դժվար չէ բոլորդ, ուղղակի մեկնությունների մեջ Տիրոջից գոհություն ու շնորհակալություն հայտնեք ու Տիրոջ գործերը պատմեք, որովհետև իրականում Տերը բարի է, Տերը ողորմած է, Տերը հավատարիմ է։ Տիրոջ պես մեկը չկա, նրա պես սուրբ չկա, ինքը լրիվ ուրիշ է, ինքը մեր պապան է, ինքը մեզի շատ սիրող հայր է, ինքան կսկամ իր սերն ու հոգատարությունը, ինչ կանեն ես քիչ է Աստծո համար, ոչինչ է, ինչ կենենք, հեչ բան մենք, իսկ ինքը մեզի համար ամեն ինչ կեն է, իր սեր այնքան մեծ, որ նույնիսկ չափ չկա ու չենք էլ կնա հասկանանք։ Փառք Աստծուն, այսօրվա օրվա համար, Ժորժ ջան, արդեն ես ալիքիս մեջ,
Ես շատ հոգևոր տեսանյութեր կտեղադրեմ, ակտիվ կաշխատենք, 2-ից 6-ից 10 պակաս մենք ունենք աղոթքի ծառայություն ու պարտադիր ես ուղիղ եթերով կանցկացնեմ ծառայությունը, առավոտ 6-ին 10 պակաս, ովքեր որ կրնան, թող միանան։ Այս ընթացքը մենք այդ ձևով կանցկացնենք, մինչև Տերը կորոշի ինչ ձևով շարունակություն տանք, որովհետև եկեղեցու մեր առաջնորդն ու հովիվը Տերն է, Աստված է, Սուրբ Հոգին է, որն որ պետք է ազատ շարժվի մեր եկեղեցու մեջ, պարզապես մենք պետք է հնազանդվենք Տիրոջով դրած կարգ ու կանոնին, որպեսզի օրհնություն հանդիսանանք շատ շատերի համար, ու մենք էլ եղնենք օրհնված Տիրոջ կողմից։ Չմոռանաք մենությունների մեջ մեր սիրելի Տիրոջը փառավորեք ու շնորհակալություն հայտնեք։ Ամեն մեկը մի սլացեք, գրեք թե Տերը ինչքան բաներ է ձեզի համար։ Մի անգամ այս ժամանակ տրամադրեք ուղղակի գրելու համար, թե Տերը ինչքան բաներ է ձեզի համար։ Սկանը սիրելիներ, լավ մնացեք ու թող Տերը մեր մեջ լցնի առատորեն սեր մեկս մյուսից նկատմամբ, որպեսզի մեկս մյուսից սիրենք սուրբ սիրով, ինչ որ ինքը մեզի կսիրե։ Սրանով ամենը պիտի գիտենան, թե իմ աշակերտներս եք, եթե իրար վրա սեր ունենաք, ուղղակի անդադար աղոթեք, որպեսզի իրար վրա սեր ունենաք։ Իսկ առավոտ 6-ին 10 պակաս հումոր Տերը կաշնացնե, պարզապես մեզի հետ YouTube-ով աշտարությունը քաղթե իմ այս ալիքովս մեզի միացեք։ Սկանը սիրին լավ մնացեք։